Մարտի 26-ը էպիլեպսիայի դեմ պայքարի միջազգային օրն է։ Հայաստանում երեխաներին անհրաժեշտ դեղորայքի մեծ մասը տրվում է անվճար։ «Կյանքի ճանապարհ» բարեգործական հիմնադրամի գործունեությունն ուղղված է այն խնդիրներին, որոնցով հաճախ չի կարողանում զբաղվել ծնողը, անգամ պետությունը։ Շատերը կարծում են, թե էպիլեպսիան միայն ժառանգական հիվանդություն է, սակայն իրականում կարող է առաջանալ տարբեր պատճառներով, ներառյալ իմուն համակարգի խանգարումները։ Իսկ հիմնադրամին դիմելիության թվերը խոսուն են։ Տարեկան շուրջ 500 դիմում է ստացվում հիմնադրամում, իսկ բուժում ստանալու համար հաշվառված երեխաների թիվը հասնում է 5000-ի։ Սլայոնկա սրճարանների ցանցը ձեզ տալիս է այդ հնարավորությունը դառնալու բարեգործ, քանի որ եթե սրճարանների ցանցի տեսականուց գնեք այս ըմպելիքը և այս թխվածքը, ապա գնումից 5%-ը կգնա «Կյանքի ճանապարհ» բարեգործական հիմնադրամին, որը զբաղվում է էպիլեպսիայով հիվանդ երեխաների օգնությամբ։ Սա նախաձեռնություն է, որը հաճելին համատեղում է օգտակարի հետ և քո մի պարզ ընտրությունը դարձնում բարի քայլ։ Ընդամենը պետք է այցելել Սլայոնկա սրճարան, վայելել անդիմադրելի համեղ շոկոլադե բալով տորտն ու վիոլետ սառը ըմպելիքը, որոնք խորհրդանշում են էպիլեպսիայի մանուշակագույնը։ Մեր նախաձեռնությանը միանում են այն հասարակական վայրերը, որտեղ հասկանում են, թե ինչքան կարևոր է սոցիալական պատասխանատվություն ունենալը և որոնց համար ոչ միայն եկամուտն է միակ նպատակը, այլ նաև սոցիալական պատասխանատու լինելը և սոցիալական ծրագրերի մեջ ներգրավելը։ «Կյանքի ճանապարհ» հիմնադրամը երեխաներին ապահովում է այն դեղամիջոցներով, որոնք հնարավոր չէ ստանալ պետպատվերի շրջանակներում։ Բացի այդ, հովանավորների աջակցությամբ կատարվում են նաև ախտորոշիչ հետազոտություններ։ Անցկացվում իրազեկման արշավներ, կոտրելով հասարակության մեջ մի շարք կարծրատիպեր։ Մեկնարկել ենք մի քանի նախագիծ, որոնցից մեկը Epi Friendly Space տրենինգներն են բոլոր հասարակական վայրում, այդ թվում սրճարաններում, ռեստորաններում, գրադարաններում, թանգարաններում և ամեն ուր, որտեղ կարող է մարդու հետ էպի նոպա պատահել։ Epi Friendly Space տրենինգների նպատակը այն է, որպեսզի դարձնենք ամբողջ մեր երկիրը epi friendly և բոլոր հասարակական վայրերը շատ անվտանգ և հանգիստ տեղեր մեր քաղաքացիների համար։ Սլայոնկա սրճարաններում մեկ ամսվա ընթացքում գործող ակցիայի շրջանակներում առաքման պատվերների հետ կստանաք տեղեկատվական քարտեր՝ միանալու այս գեղեցիկ նախաձեռնությանը։ Ավելին, ամսվա ավարտին հավաքված ամբողջ գումարը Սլայոնկա սրճարանների ցանցը կկրկնապատկի։ Այսպիսով, ձեր մեկ փոքր ընտրությունը կարող է ունենալ մեծ ազդեցություն։ Ընդամենը վայելելով շոկոլադե բալով տորտն ու վիոլետ ըմպելիքը, դուք այսպիսով կաջակցեք հիմնադրամի շահառու երեխաներին։ Սլայոնկա սրճարանների ցանցը մեկ ամիս շարունակ կդառնա համի, ջերմության և բարության յուրահատուկ դեսպան։